Ողջույն հարգելի հեռուստադիտող։ Զինված ուժերում ընթացող շատ գործընթացներ զգայուն են եւ մշտապես գտնվում են հասարակության ուշադրության կենտրոնում։ Այսօր այստեղ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում անդրադառնալու են զորակոչին եւ դրա հետ կապված խնդիրներին։ Կտրվեն պարբերաբար բարձրացվող հարցերի պատասխանները եւ կներկայացվեն ընթացող բարեփոխումները։ Իմ հյուրն է Պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային համալերման ծառայության պետի ժամանակավոր պաշտոնակատար գնդապետ Արեն Սարգսյանը։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Արդեն մեկնարկել է ամառային զորակոչը, ինչ մանդրամասներ կարող եք ներկայացնել նորակոչիկների առաջին օրվա նախապատրաստական աշխատանքներից, օրինակ ինչ կարող են բերել իրենց հետ, ովքեր կարող են նրանց ուղեկցել մինչև կենտրոնական հավաքակայան եւ այլն։ 2024 թվականի ապրիլի 29-ից մեկնարկել է 2024 թվականի ամառային զորակոչը պարտադիր ժամկետային զինվորական ծառայության եւ այդ շրջանակներում իրականացվել են բոլոր զինվորական կոմիսարիատներում նախապատրաստական աշխատանքներ, մասնավորապես կազմակերպվել եւ իրականացվել է զորակոչիկների նախնական եւ անհրաժեշտ այլ հետազոտությունների ուղեգրման աշխատանքները, նրանց ընտանեկան դրության, կրթական մակարդակի իրավիճակների ուսումնասիրություններն է իրականացվել և նախապատրաստվել է բուն համալրման գործընթացը։ Իսկ Երևանից արդեն հունիսի 24-ից մեկնարկել է բուն համալրման գործընթացը, որի շրջանակներում զորակոչիկները պետք է մեկնեն հետագա զինվորական ծառայության և նախանշանակվեն իրենց նախորոշված զորամասեր ծառայություն անցնելու։ Նախապատրաստական աշխատանքների շրջանակներում որևէ խնդիրներ չեն արձանագրվել և գործընթացը գնում է սահուն և արվում է ամեն ինչ այլ ավելի կազմակերպված անցկացնելու համար։ Զորակոչիկների զորակոչի գործընթացին անդրադառնալիս ոչինչ պետք չի բերել զինված ուժեր ծառայության զորակոչվելիս, որովհետև պաշտպանական գերատեսչությունը հոգում է այն ամենը, ինչի կարիքը կա։ Տարիներ շարունակ եղել է, երբ որ ծնողները զորակոչիկների հետ բանակ են ուղեկցել ինչ-որ անհրաժեշտ պարագաներ, այս պարագային ընդամենը կարելի է հորդորել առաջին անհրաժեշտության մի քանի պարագա այդ օրը կամ հաջորդ օրը օգտագործելու համար։ Հանրապետական հավաքակայանում այդ ամբողջը կատարվում է, այսինքն զորակոչիկները ապահովվում են անհրաժեշտ սննդամթերքով, սնունդով, ընդհուպ մինչև զորամաս նրանց տրվում են հատուկ տուփեր սննդամթերքով ճանապարհին ավելի հարմարեցված օգտագործելու համար, որևէ բանի կարիք այս պահին չկա։ Իսկ զորամաս ժամանելուն պես արդեն իսկ դրվում են բոլոր տեսակի բավարարումների, անգամ այդ անհատական հիգենիկ պարագաների անհրաժեշտությունը կարող է վերանալ ձեռքի տակ ունենալու։ Հաշվի առնելով այս զորակոչում տեղ գտած որ փոփոխությունը, անհրաժեշտ է տեղեկացնել, որ այս զորակոչից կրկին անգամ վերսկսվել է հանրապետական հավաքակայանում զորակոչիկների հանդերձավորման գործընթացը և զորակոչիկները արդեն իսկ զորամասեր մեկնելու են հանրապետական հավաքակայանում զինվորական համազգեստ ստացած։ Եվ սա որպես այս զորակոչ նորություն տեղ գտած կարելի է արձանագրել որպես դրական քայլ, որը տեղի էր ունենում նախկինում մինչև COVID համաճարակը, որի պատճառով հետագայում դադարեցվեց, այժմ կրկին վերսկսվել են զորակոչիկները, զորամաս են մեկնում իրենց զինվորական համազգեստով եւ այլևս անգամ այդ համազգեստի անհրաժեշտությունը որպես այդպիսին, որ շոկ եղանակին գան, զորամաս մեկնելուց գիշերային ժամին ինչ-որ տակ համազգեստ ունենալու անհրաժեշտություն, դա էլ է վերանում, որովհետև ամբողջը հոգվում է հանրապետական հավաքակայանում։ Իսկ զորակոչիկները իրենց համազգեստները կստանան կնիքված պարկերով զինվորական կոմիսարիատներում, ընտանիքներին կփոխանցվի, որևէ խնդիր այդ գործընթացում չի առաջանա։ Պարոն Սարգսյան, զորակոչի հետ կապված ամենազգայուն հատվածը բուժզննությունը եւ բժշկական հանձնաժողովների եզրակացություններն են։ Նախորդ զորակոչի ընթացքում մի շարք դժգոհություններ են եղել։ Արդյոք ուսումնասիրվել են այդ բողոքները եւ ինչ աշխատանքներ են տարվել արձանագրված խնդիրները շտկելու համար։ Զորակոչի գործընթացում իրավացի է, որ ամենա, այսպես ասած, ուշադրության արժանի եւ ամենաքննարկվող հարցը առողջական վիճակի հետազոտության եւ բժշկական փորձակնության գործընթացն է, բայց իրավի պիտի նշվի, որ այդ գործընթացը գտնվում է ոչ միայն պաշտպանական գերատեսչության, այլ նաև առողջապահության նախարարության անմիջական հսկողության ներքո եւ մենք ամենօրյա, եթե ոչ ամեն ժամյա ռեժիմով աշխատանքային կապի մեջ ենք այդ գործընթացն էլ ավելի կազմակերպված անցկացնելու համար։ Իհարկե, դժգոհություններ միշտ են տեղ գտնում։ Դժգոհություններ միշտ են լինում կապված փորձաքննական ծավալների, փորձաքննության գործընթացի, մարդու կողմից առողջական վիճակի վերաբերյալ սեփական պատկերացումների կամ ընկալումների
վերաբերյալ, բայց այստեղ անհրաժեշտ է հստակ առանձնացնել, որ գործընթացը կանոնակարգված է կառավարության որոշմամբ, այսինքն այն պրոցեսները, որի միջով զորակոչիկը պիտի անցնի, հստակ շարադրված են կառավարության որոշմամբ իրենց հերթականությամբ, այսինքն անցնել պոլիկլինիկական հետազոտություն, այդ հետազոտությունների հիմքի վրա փորձակննվել զինկոմիսարիատի բժշկական հանձնաժողովում, հետագայում անհրաժեշտության դեպքում անցնել կլինիկական հետազոտություններ։ Այդ գործընթացը ինքը բավականին թափանցիկ է անցնում և ի ուրախություն մեզ բոլորիս պիտի նշենք, որ այս զորակոչի համար որպես այսպես ասած նոր ձեռքբերում մեզ համար և որպես զորակոչի գործընթացի արդիականացման կամ բարեփոխման մի կոմպոնենտ, անհրաժեշտ է առանձնացնել, որ սա առաջին զորակոչն է, որ ամբողջությամբ գործընթացը անցնում է էլեկտրոնային առողջապահության արմետ համակարգի միջոցով։ Այսինքն մենք տվյալները ստանում և փոխանցում ենք զորակոչիկներին հետազոտության ուղեգրում և հետազոտական տվյալները զինկոմիսարիատում ստանում ենք բացառապես էլեկտրոնային առողջապահական համակարգի միջոցով, այլևս մարդկային գործոն ընդհանրապես բացառվում է զինկոմիսարիատի անձնակազմի կողմից բուժհաստատություններ մուտք գործել, գնալ, գալ, այս գործընթացը ամբողջությամբ իրականացվում է համակարգի միջոցով և մեկ առավելություն նաև անհրաժեշտ է արձանագրել, որ զորակոչիկները ունենալով իրենց մոտ արմետ հավելվածը, տեղում կարողանում են առանց զինկոմիսարիատ մեկնելու, փաստաթուղթ պահանջելու, ծանոթանալ իրենց առողջական վիճակի հետազոտական ակտերին։ Սա և թափանցիկության մակարդակն է բարձրացնում հետազոտական գործընթացի, և զորակոչիկները տեսնում են, որ այդ առողջական վիճակի գնահատականը տրված է ոչ թե զինկոմիսարիատում, այլ մասնագիտական հետազոտություն իրականացված բժշկական հաստատության կողմից, և անհրաժեշտության դեպքում կարող են արագ և օպերատիվ բողոքարկման գործընթաց կազմակերպել։ Վերջերս կառավարությունը ընդունեց որոշում, որի արդյունքում քաղաքացու կամ զինծառայողի պիտանիության աստիճանը որոշող հիվանդությունների ցանկում մի շարք հիվանդությունների արտահայտման վիճակները զինվորական ծառայության համար սահմանափակումով պիտանի կճանաչվեն։ Կմանրամասնեք, որ հիվանդությունների մասին է խոսքը և ինչով էր պայմանավորված այդ փոփոխությունը։ Խոսքը վերաբերում էր վերջին փոփոխություններով 3 ախտաբանական վիճակների ենք անդրադարձել։ Խոսքը վերաբերվում էր մանկավարժական բարձի թողի վիճակներին կամ գրագիտության ցածր մակարդակին, վերաբերվում էր գլխուղեղի բարորակ նորագոյացություններին և զարգացման տարբերակներին և գիշերամիզություն հիվանդությանը, բայց զինվորական ծառայության ընթացքում։ Այդ գիշերամիզության մեջ կատարված փոփոխությունը զորակոչի գործընթացին որևէ կերպ չի անդրադառնում, որովհետև ինչպես նախկինում, այնպես էլ այսօր զորակոչիկները, որոնք չունեն ուրոլոգիական կամ նյարդաբանական ախտահարումներ, ճանաչվում էին պիտանի և այսօր էլ են ճանաչվում, խոսքը վերաբերվում էր միայն զինծառայողներին, այսինքն նրանց հետագա ծառայությունը օրվա հեշտացված կարգացուցակով կազմակերպելուն, իսկ այն երկուսը, մանկավարժական բարձի թողի վիճակներ կամ գրագիտության ցածր աշճանը կամ գլխուղեղի նորագոյացությունները, վերաբերվում են գուբուն զորակոչի գործընթացին։ Մասնավորապես ստացվել էր նախկինում մի իրավիճակ, որ ինքնին ենթադրենք դիցուկ կիստաների մասով, հա, գլխուղեղի նորագոյացությունների, երբ որ մարդը պատահական իրականացնելով ախտորոշիչ լաբորատոր հետազոտություն հայտնաբերում էր իր մոտ մի իրավիճակ, որը երբևէ որևէ կլինիկական դրսևորում մարդու համար չէր առաջացրել, ոչ կլինիկական, ոչ հարկլինիկական, երբևէ բժշկի չէր դիմել, երբևէ բժշկի հսկողության տակ չէր լինել, նրա մոտ որևէ օրգան ֆունկցիայի խանգարում կամ համակարգի խանգարում չէր առաջանում, ինքնին հայտնաբերելով այդ ամենը, մարդը ճանաչվում էր ոչ պիտանի զինվորական ծառայության համար։ Եվ նայեք, այստեղ մի քիչ հավասարության և արդարության խնդիր էլ էր առաջանում, հա, այն մարդը, որը որ ունի ֆինանսական հնարավորություն, պատահական առանց գանգատի անցնելու թանկարժեք հետազոտություն է մերտե, ինքը կարող էր իր մոտ հայտնաբերել և ազատվել զինվորական ծառայությունից, իսկ մարդը, որը որ չունի այդ հնարավորությունը, պարզապես առանց բժշկի ցուցումի, առանց ախտաբանական դրսևորումների, առանց անհրաժեշտության հետազոտություն անցնելու կամ մարդը չի անցնում այդ հետազոտությունը, զորակոչվում էր զինվորական ծառայության, ենթադրենք ունենալով նույն վիճակը։ Այդիս պատճառով մեծ ծավալի աշխատանք կատարվեց ոլորտի մասնագետների հետ, նյարդաբանների, նեյրովիրաբույժների,
ինչի՞ չէ, հոգեբույժների և ռազմաբժշկական ոլորտի մասնագետների հետ, և բոլորի կողմից գրեթե միաձայն արձանագրվեց, որ այն նորագոյացությունները, որոնք որ մարդկանց մոտ հայտնաբերվում են, այդպես ասած, հա, որպես գտածո, առանց որևէ կլինիկական դրսևորման, դա կա զարգացման տարբերակ է, և շատ կարևոր է այստեղ, որ ռադիոլոգիական մասնագիտության ներկայացուցիչներն էլ են համակարծիք, որ դրանք զարգացման տարբերակներ են, և եթե այդ գոյացությունը չունի կլինիկական դրսևորում, չի ազդում որևէ օրգան համակարգի ֆունկցիայի վրա, ինքը որևէ վտանգ չի ներկայացնում և անձը պրակտիկ առողջ է, կարող է զորակոչվել զինվորական ծառայության, այսինքն մենք խնդրի առկայությունը կապեցինք նրա դրսևորման, կլինիկական կամ հարկլինիկական դրսևորման հետ։ Նույն վիճակներ, այդ մանկավարժական բարձիթողի վիճակների կամ գրագիտության ցածր աշճանի հետ, երբ որ մինչև 2019 թվականը այդ մարդիկ զորակոչվում էին զինվորական ծառայության, հետագայում փոփոխություն կատարվեց և անկախ վարքային խանգարումներից այն անձին, ում մոտ արձանագրվում էր մանկավարժական բարձիթողի վիճակ կամ թեթև աշճանի մտավոր հետամնացություն, ճանաչում էին զինվորական ծառայության համար ժամանակավորապես ոչ պիտանի։ Ինչը նույնպես չգնահատվող գործընթաց էր, դրա համար հիմա հստակեցվեց, հստակ եթե մարդու մոտ դպրոց չի հաճախել, ենթադրենք 5-րդ դասարանից չի հաճախել դպրոց, ինչ նշանակում է ինքը չի կարող սոցիալականացվել, չի կարող զինվորական ծառայության զորակոչվել, դրա համար անգամ մասնագետների կարծիք կա, երբ որ այդ դեպքում նման մանկավարժական բարձիթողի վիճակ ունեցող երեխաները զորակոչվում են զինվորական ծառայության սահմանափակումով, հետագայում ծառայությունը նրանց սոցիալականացման և միջավայրին ադապտացման ունակություններ և հնարավորություն է տալիս, դա հոգեբույժ մասնագետների կարծիքն է։ Իհարկե շատ կարևոր է այստեղ, որ նրանք բոլորը պիտի անցնեն մասնագիտացված կլինիկաներում խորացված հետազոտություն, այդ վարքային և հարմարվողականության խանգարումների փաստը արձանագրելու կամ բացակայությունը ֆիքսելու, որ կարողանանք զորակոչել, և նախատեսվելու է տվյալ զորակոչիկների համար հետագայում ծառայության ընթացքում սահմանափակում, չեն ընդգրկվելու մարտական հերթապահության, արգելվելու է մեքենավարումը և անձնակազմի կառավարումը, այսինքն մնացած ամբողջ գործընթացին զինվորական ծառայության կարող են շատ հանգիստ մասնակցել և վերադառնալ տուն։ Պարոն Սարգսյան, օրենքը նախատեսում է, որ նորակոչիկների համար զինծառայության վայրերի ընտրությունը պետք է վիճակահանությամբ կատարվի, սակայն կան նաև բացառություններ, որոնք են և ինչ ընթացակարգերով են կարգավորվում։ Դուք իրավացի եք, վիճակահանությունը պարտադիր է օրենքով, սակայն նախատեսված են դեպքերը, երբ կարող է զորակոչիկը հետագա ծառայության նախորոշվել առանց վիճակահանության, մասնավորապես դեպք է, երբ եղբոր ծառայությունը չի գերազանցում 17 ամիսը և գտնվում է ժամկետային զինվորական ծառայության մեջ, եղբոր ցանկության դեպքում կարող է զորակոչվել նույն զորամաս առանց վիճակահանության, և պաշտպանության նախարարի հրամանով սահմանված են հատուկ մասնագիտական ստորաբաժանումներում ծառայության անցնելու կարգերը, որ դեպքերում է, որ զորակոչիկները անցնում են այդ հանձնաժողովներով, մասնակցում դիտումների, լսումների կամ մրցույթների, հաղթող ճանաչվում և հետագա ծառայության նախորոշվում կոնկրետ զորամասեր առանց վիճակահանության։ Դա մանրամասն կանոնակարգված է պաշտպանության նախարարի 8-ն հրամանով, ինքը բաց փաստաթուղթ է, տեղադրված է պաշտոնական տեղեկագրում, և բոլոր զորակոչիկները կարող են ընտանիքի անդամները նաև ծանոթանալ պայմաններին, տեղեկատվությունը կարող են ստանալ զինվորական կոմիսարիատներում դիմելով ցանկացած, և ինչպես միշտ պաշտպանական գերատեսչությունը հայտարարում է այդ մրցույթները, տեղադրում պաշտոնական տեղեկագրերում, այդ գործընթացը բավականին պարզ և թափանցիկ իրականացվում է այդպես։ Մենք գիտենք, որ այս տարվա ձմեռային զորակոչի ժամանակ առաջին անգամ գործարկվեց մասնագիտացված ընտրության ավտոմատացված էլեկտրոնային նոր համակարգը, որը հնարավորություն է տալիս հարցաշարերի միջոցով իմանալ, թե զորակոչիկն ինչ մասնագիտական հմտություններ ունի, ինչի հիման վրա նրան զորակոչում են համապատասխան զորամաս։ Ինչպես կգնահատեք այդ համակարգի արդյունավետությունը։ Այս տարի էլ Հանրապետական Հավաքակայանում գործում է այդ համակարգը, ինքը միայն դրական գնահատանքի է արժանի, քանի որ բացառվում է մարդկային գործոնը ընտրության գործընթացում։ Ի վերջո համակարգը ինքը գնահատում է, ելնելով տեստավորման արդյունքներից
զորակոչիկը ունի անհրաժեշտ գիտելիքներ, թե ոչ, և այդ անհրաժեշտ գիտելիքների ուղղվածությունը տեխնիկական են, թե հումանիտար, քանի որ հետագայում զինվորական ծառայության ուսումնական ստորաբաժանումներ նախորոշվելիս այդ գիտելիքների ուղղվածությունն է հիմք հանդիսանում, հիմա դա կատարվում է առավել կազմակերպված, առավել թափանցիկ, բացառելով ցանկացած անձի մասնակցություն, ցանկացած մարդկային գործոն։ Եթե նորակոչիկը կամ նրա հարազատները դժգոհ են վիճակահանության կամ բուժզնության արդյունքներից, որտեղ և ինչ ընթացակարգով կարող են բողոքարկել։ Վիճակահանության գործընթացի գանգատարկման, այսպես ասած, նախ դեպքը չունենք երբևէ, որովհետև գործընթացը ինքը իրականացվում է բաց և թափանցիկ, զորակոչիկի ընտանիքի անդամները իրենց իսկ հաշվառման վայրի զինվորական կոմիսարիատից օնլայն ռեժիմով հետևում են, հա, առցանց վիճակահանության գործընթացին տեսնում են, որ ամբողջը տեղի ունեցել թափանցիկ։ Եթե խնդիր լինեն, ընդհանուր վարչարությունով կարելի է բողոքարկել պաշտպանության նախարարին։ Իսկ առողջական վիճակի գործընթացը ինքնին կանոնակարգված է կառավարության որոշմամբ, որ կարող է բողոքարկվել պաշտպանության նախարարին եզրակացությունը կայացվելուց հետո երկամսյա ժամկետում։ Չի բացառվում նաև հետագայում ընդհանուր վարչական դատավարության կարգով, հա, քաղաքացու վերաբերյալ կայացված եզրակացությունների բողոքարկումը, բայց ինքնին բուն առողջական գործընթացը կարելի է բողոքարկել պաշտպանության նախարարին եզրակացությունը կայացվելուց հետո երկամսյա ժամկետում։ Պարոն Սարգսյան, օրենքով սահմանված է, որ առաջին 6 ամսվա ընթացքում նորակոչիկը չի կարող ընդգրկվել մարտական հերթապահության, սակայն քաղաքացիներից պարբերաբար բողոքներ են ստացվում, որ օրենքի այդ կետը չի գործում, և զորակոչիկներին ավելի վաղ են տեղափոխում մարտական հերթապահությամբ ծառայողական ռեժիմին։ Չեմ կարող համաձայնել այդ մտքի հետ, որովհետև դա միանշանակ պահպանվում է բոլոր զորամասերում, օրենքի պահանջ է, և ոչ միայն զուտ օրենքի պահանջը լինելուց, այլ այդ 6 ամսվա ընթացքում զորակոչիկը դեռ ստանում է անհրաժեշտ գիտելիքներն ու հմտությունները մարտական հերթապահության ընդգրկվելու համար, և որևէ հրամանատար չեմ կարծում, որ կունենա ցանկություն չպատրաստված և չուսուցանված զինծառայողին ընդգրկվել մարտական հերթապահության։ Դա ըստիս պարզապես խոսակցությունների մակարդակում են, և հստակ դեպքեր չեն կարող մատնանշել։ Միգուցե զորակոչիկը գնա ուսումնական գործընթացի շրջանակներում ինչ-որ պրոցեսի մի բաղկացուցիչ մասը լինի, այդ տարածքով անցնելը, զորավարժություն կամ ուսումնական վարժություն անելը, բայց բուն մարտական հերթապահության ընդգրկվել բացառվում է, չի կարող տեղ գտած լինել։ Պարոն Սարգսյան, վերջերս մամուլում հրապարակումներ եղան, որ զինկոմիսարիատների աշխատակիցների աշխատավարձի չափի հետ կապված դժգոհություններ կան։ Ըստ նույն հրապարակումների, նրանք դժգոհել են, որ իրենց կատարած աշխատանքի դիմաց չնչին գումար են ստանում և սպասվում են աշխատանքից մասայական ազատումներ։ Ինչպես կմեկնաբանեք այս հրապարակումները և կան արդյոք մասայական ազատումներ։ Ոչ, մասայական ազատումների վերաբերյալ ընդհանրապես խոսք լինել չի կարող, չկա նման բան և չի եղել։ Աշխատավարձից դժգոհել է ինքնին, ինքը հարաբերական, հա, այս աշխատավարձը հարաբերական մեծություն է, և տարբեր մարդիկ տարբեր գումարով են բավարարվում կամ չբավարարվում։ Այն, որ կա խնդիր, հա, ընդհանրապես մարդը ցանկանում է էլ ավելի բարձր վարձատրվող աշխատանք ունենալ, դա բոլորի մոտ է, ոչ միայն զինվորական կոմիսարիատում, ոչ միայն պետական կառավարման համակարգում, բայց զինկոմիսարիատում մենք ունենք տարբեր հաստիքներ, աշխատանքային պայմանագրով աշխատողներ, քաղաքացիական ծառայողներ, զինվորական ծառայողներ, և այս մարդկանց բոլորի աշխատավարձը տարբերվում է, և ինչպես զինծառայողները կարող են ատեստավորման միջոցով, և ունենք այդպիսի դեպքեր, իրենց դրամական բավարարումը բարձրացնել, այնպես էլ քաղցարայողները կարող են իրենց որակը փոխելուց անցնել մրցույթով նոր ավելի բարձր պաշտոնի։ Մենք զինկոմիսարիատներում ունենք թափուր հաստիքներ, որ մրցույթ հայտարարվելու պարագայում ես խրախուսում եմ ինքս, խորհուրդ եմ տալիս մասնակցել ավելի բարձր պաշտոնի, ավելի լավ վարձատրվող աշխատավարձ ստանալու համար։ Այն, որ աշխատանքը ծանրաբեռնված է, բոլորը անում են ամեն ինչ ինչպես զորակոչի և վարժական հավաքների, դա միանշանակ է, և ես օգտվելով առիթից այդ մեծ կոլեկտիվին իմ շնորհակալությունն եմ հայտնում, որ
անտերտունջ եւ տքնաջան աշխատում են այդ արդյունքները արձանագրելու համար։ Ի վերջո բոլորս գիտակցում ենք, որ մեր անմիջական եւ լավ աշխատանքից է կախված ինչպես զինված ուժերի համալրման որակը, այնպես էլ բանակ հասարակություն կապը, դրա համար փորձում ենք շատ ավելի աշխատանքը ճիշտ կազմակերպել։ Ներկայումս էլ իրականացվում է գործընթաց թվայնացման ավտոմատ կառավարման համակարգերի միջոցով, ինչը ես հույս ունեմ մոտ ապագայում ամբողջ ծավալով կյանքի կկոչվի եւ որոշակի առումով կբեռնաթափվի այդ ասած ֆիզիկական աշխատանքը այդ առումով, հա, եւ ֆիզիկական աշխատանքը թեթեվացնելով մենք կունենանք շատ ավելի լավ որակ, շատ ավելի լավ ծառայություն։ Պարոն Սարգսյան, երեք արդեն մեկնարկել է զորակոչը, բայց գիտենք, որ ծնողների շրջանում կան մտավախություններ զավակներին բանակ ճանապարհելու համար։ Ձեր կոչը, հորդորը մեր ծնողներին։ Օգտվելով առիթից, ես կցանկանայի մեր ծնողներին հորդորել լինել ավելի հանգիստ, լինել վստահ, որ պաշտպանական գերատեսչությունը ձեռնարկում եւ ձեռնարկելու է ամեն ինչ, ինչպես զորակոչը, այնպես էլ հետագայում այդ տղաների զինվորական ծառայությունը պատշաճ կազմակերպելու համար, եւ որևէ խնդիր չի մնում աննկատ կամ չգնահատված, եւ պետք չի լրացուցիչ անհանգստություններ կամ չճշտված աղբյուրներից ստացված տեղեկություններով ծանրաբեռնվել։ Փորձեն մեր ծնողները ցանկացած հարց ճշտել իրենց զինվորական կոմիսարիատից։ Դա ոչ միայն զորակոչի մասին եմ խոսում, այլ նաեւ հետագայում տղաների ծառայության ընթացքում ունեն խնդիր, պետք չի հասնել զորամաս, այդքան ճանապարհ կտրել, գնալ Հայաստանի մի ծայրից մյուսը, դիմեք զինվորական կոմիսարիատ ձեր ցանկացած խնդրով, բոլորը պատրաստակամ են եւ լսելու եւ աջակցելու եւ օգնելու բոլոր տիպի հարցերով։ Ընդամենը ուզում եմ լինեն վստահ, որ որևէ մեկը չի փորձում իրենց զավակներին գործող կարգավորումներին հակառակ զորակոչել զինված ուժեր, եւ զինկոմիսարիատներին առավել քան որևէ մեկի պետք չի առողջական վիճակի խնդրով մարդ զորակոչել, հա, այդ ձևավորված միֆը, ստերեոտիպը, որ զինկոմիսարիատներում կարող են մարդկանց զորակոչել զինվորական ծառայության անգամ եթե պիտանի չեն, գոյություն չունի, որովհետեւ մենք առաջին շահառուն ենք ունենալ առողջ զորակոչիկ եւ զինված ուժեր զորակոչել առողջ քաղաքացի, հետագայում այդ քաղաքացուն առողջ վերադարձնել։ Ընդամենը հորդորս, որ որևէ պարագայում չճշտված տեղեկատվությամբ երբևէ որոշում չկայացնեն, ցանկացած վստահեն պետությանը, վստահեն նախարարությանը, զինկոմիսարիատներն էլ իր հերթին կանեն ամեն ինչ այդ գործընթացում այդ վստահության մակարդակը պահելու համար։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային համալերման ծառայության պետի ժամանակավոր պաշտոնակատար գնդապետ Արեն Սարգսյանը։ Ցտեսություն։